իհարկե մենք պետք է չսրենք, բայց ես ինչքան տեսնում եմ վերջի ժամանակներից, ընդդիմության մեր գործընկերները ամեն րոպե, ամեն վայրկյան, ամեն ինչ անում են Ռուսաստանի հետ սրելու մտքեր, սրելու փաստեր, որոնք որ չգիտեմ որտեղից են վերցրած դինում կամ տարբեր։ Խոսքս դրա մասին է, որ մենք այնքան պետք է սիրենք մեր հայրենիքը, որ որպես ընդդիմություն չասենք մեր կանգնի սրանց մենք պատժենք, տենց մատնացույց անելով, գիտեք ինչ, նայեք, նայեք ստեղ Հայաստանում ինչ են անում, որ Հայաստանում ոչինչ չեն անում, նորմալ Հայաստանում մտածում են Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին։ Այդ քաղաքականացնելը հենց դրա մասին էր խոսքը, որ ինչ ենք մենք ամեն օր ասում, իսկ դուք իսկ ո՞նց նայեցիք, իսկ ինչու՞ չժպտացիք, իսկ ինչու՞ էսպես չարեցիք, տենց ո՞նց կլինի, որ պետություն ենք մենք, չի լինի։ Ես էլ ասում եմ, մենք պետք է մտածենք Հայաստանի Հանրապետության մասին։ Իհարկե մեր գործընկերների նկատմամբ մենք պետք է ճիշտ դրսևորենք մեզ, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է, որ ընդդիմություն ենք, պետք է ամեն ինչ անենք, մենակ սրանց պատժենք, որ այսպես իշխանություններին, ինչի համար։ Եթե հիմնական հիմնովին բաներ կլինեն, որոնք որ իրոք արժանի են պատժելու, հա, ես պատրաստ եմ որպես… Կարող եմ արձագանքել։ Հիմա, հա, ես վերջացնեմ, իհարկե, ես վերջացնեմ, դուք կարտայտվեք։ Խոսքը դրա մասին էր, եկեք սիրենք մեր երկիրը, եկեք ամեն օր չասենք, ամեն օր կռիվ չսարքենք, ամեն օր չսրենք, որտեղ քաղաքականությունը այդպիսի բան է, կարա դժվարություններ լինի, կարա հարաբերությունների սառեցում լինի, կարա որոշակի լարում լինի հարաբերությունների, բայց հետո կարա անգամներ ավելի լավ հարաբերություններ ձևավորվի։ Ուզում եմ ասեմ, քաղաքական հարթակը լավ գիտեք ինչ է, ինչ ենք մենք այդպես անում, որ ամեն րոպե ինչ-որ մի կռվա, մի ինչ-որ մի կոնֆլիկտ ստեղծենք, մի ինչ-որ հակասություն ստեղծենք։ Բոլորը մեր եղբայրներն են, մենք բոլորի հետ ուզում ենք շատ լավ հարաբերություն ունենանք, խնդրում եմ Հայաստանի Հանրապետության մասին միշտ մտածենք, ոնց անենք Հայաստանի Հանրապետությունը դժվար անցանելի ճանապարհները հեշտությամբ հաղթարարի անցնի։ շնորհակալություն, խնդրում։ Պարոն Սիքիասյան, քանի որ իմ անունը հնչեց, ես հույս ունեմ, որ դուք այս խորհուրդները տալիս եք Նիկոլ Փաշինյանին, ես հույս ունեմ, որ դուք այս զրույցները ունենում եք ԿՊ-ի փակ հանդիպումների ժամանակ, ֆրակցիայի փակ հանդիպումների ժամանակ, որովհետև ընդդիմադիրների կողքը կանգնած չի ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարում, որ Հայաստանը աջակցում է Ուկրաինային ռուս-ուկրաինական պատերազմում։ Ընդդիմադիրի կողքին չի կանգնած ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարում, որ Պուտինին պետք է պատժենք, որ պետք է ավելացնենք աջակցությունը եւ այլն եւ այլն։ Սա անում է Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին կանգնած։ Ես սա կառավարության հետ հարց պատասխանի ժամանակ եմ այս արձանագրումները արել։ Այս արձանագրումները ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի կողմից ոչ Վրաստանում է եղել, ոչ Ադրբեջանում է եղել, այլ եղել է Ռուսաստանի ռազմավարական գործընկերոջ կողքին։ Եվ ես անկեղծ ասած չհասկացա նաև ձեր զայրույթ, ասեմ, անհանգստություն, ասեմ, բոլոր այն իմ հարցադրումների եւ անհանգստությունների հետ կապված, որոնք շատ մեղ ես ձևակերպեցի եւ նաեւ ակնարկեցի, որ գուցե այդ դրվագները օրինակ փակ նիստում քննարկվեին։ Ես անկեղծորեն չեմ հասկանում, թե ինչ հետին մտքեր եք տեսնում իմ այն ձևակերպումների մեջ, որ տնտեսությունը ուղիղ կապված է քաղաքականության հետ, քաղաքականությունը ուղիղ կապված է տնտեսության հետ, եւ բոլոր մեր բանախոսները շատ ուղիղ առնչվում են ի վերջո ԵԱՏՄ անդամ երկրների իրենց գործընկերների հետ շփումներում, բոլորը առնչվում են այս հարցերին։ Հիմա մենք դա թաքցնենք, թե չթաքցնենք, ընդդիմադիրները դրա մասին չխոսեն, չխոսեն, այս 21-րդ դարում բոլորը ամեն ինչ տեսնում են, բոլորը ամեն ինչ հրաշալի տեսնում են։ Լավ, բնականություն, դուք ճիշտ ձեր տեղում եք, ձեր դերում եք, ես ոչինչ ասել չեմ կարող, որովհետև դուք ընդդիմություն եք, այդպես պետք է դուք ձեզ դրսևորեք, բայց ես ուղղակի ասում եմ, որ պետք չի սրել, իսկ մնացածը, որ պետք է դուք այլ ձևով արտահայտվեք, որ դուք պետք է բոլորին մեղադրեք, դա ձեր ինստիտուցիոնալ, ձեր ինստիտուցիոնալ նշանակությունն է որպես ընդդիմություն, դրա համար ես ոչինչ չեմ ուզում ասել։